Parev Urachenk vor Havakverenk Hos, California Armenian Home, vor Bessi Hisusin Bashtenk, Eskesink Mer Bashtamunk Ahotkov, Ahotenk, Park Udankesi der Isus, Vortun Mesigasires, Armenian Home Gachentrenk vor Ortnes, Ortne Hos Abrognera, Ortne Amen Ashadognera, Gachentrenk vor Mesi Arachnortes Hima, Mer Sirdera Paz, Mer Mitkera Paz, vor Kesila Senk, Kuchoskat Haskanang, Եվ օրդնություն ըլանք մեր հարևաններուն, մեր թրացիներուն։ Հիմա նվիրենք ասպաշտամունքը Հիսուսին, որպեսի թուն ըլաս մեր ղեկավարը, մեր առաջնորդը և մեզի սորվեցուր, ինչպես որ գուզես, Սուրբ Հոգին ուժով կխնդրեմ աս բոլորը, ամեն։ Ամեն։ Այսօրվա պատկամը եղբայրներ, քույրեր, պիտի գարթանք Փիլիպեցիս Դա երկրորդ գլուխը 13 եւ 14 համարները եւ այսօր պատկամին անունը է ինչպես Աստված ջամփամը կփանա երբ որ մենք ջամփա չենք տեսնել մենք չենք գիտեր ուր է ջամփան բայց Հիսուս գիտե եւ նայեք Սուրբ Գիրքը ինչ գսե Ֆիլիպեցիս երկրորդ գլուխ 13 եւ 14 Աստված կործում է ցեր մեջ եւ Ցեզի ցանկություն կուտա որ հնազանդիկ իրեն, որ իր ուժովը ընե ինչ որ իրեն հաջելի է, որ ընենք կործեր, որ Աստուծո հաջելի է։ Եվ ինչ որ ընենք, ընենք առանց փողոքելու, առանց վիճապանության։ Ամեն։ Ուրեմն ինչ որ կործ կնենք Հիսուսին համար, պետք է ընենք առանց գրվելու, առանց խոսելու, գրի վնելու, ըսի սավնելու։ Խաղությունով Մեր փողորին սիրտերը խաղություն թողելա, ծեր սիրտերը, իմ սիրտս, քրիստոնյաները, պետք է խաղաղ մարդիկ ըլանք։ Կարևոր Հիսուս կա մեր սրտի մեջ ներկա եւ մենք Հիսուսին կսիրենք, իրեն կհետևենք։ Ինքն է մեր առաջնորդը, մեր թագավորը, Փառք Հիսուսին։ Ուրեմն ինչպես ճամփա կփանա։ Անպայման ամեն մարդու կյանքի մեջ բարականեր եղել է։ Այո։ Որ Դեսերենք մենք խնդիրներ կա մեր արջևը, խնդիրներ, որ չենք գիտեր ինչպես պիտի լուծենք, ինչպես դուրս պիտի քանք աս խնդիրին դակել։ Օրենակի համար Աբราհամ։ Աբราհամը Հիսուսին շատ կսիրեր, հնազանդ էր Աստծո, հավատքը զորավոր էր Աբราհամին։ Եվ ինչ եղավ, ական խնդիրը եղավ, խնդրեմը, որ ինքը չեն գիտեր ինչ պիտի անե, ինչպես պիտի դուրս գա։ Արավ իր Զավակը Իսահակը եւ Աստուծո հնազանդեցավ քնած Սարին վրա։ Ինչ տարավ հետը Իսահակին գրնագին վրա փայտ տարավ, փայտեր որ այրե, թանագը տարավ, որ միտի մորթե, բայց ոչխար չի գար, որում միտ մորթե, ոչխար քարնուկը չի գար, որ մատուց զոհն է Հիսուսին համար։ Փայց ինքը հնազանդեցավ Աստծո հավատքը, քանի որ զորավոր էր Աբราհամին եւ վերջին վարյանը Աստված իրեն խնդիրը լուծեց։ Հոն դերը քարնուկ մկար եւ քնած ադիկա փերավ եւ անիվ զոհեց, իր դղային չմորթեց։ Իր դղան զորավոր էր, գիտեք Իսահակը 18 տարեկան երդասար դղա էր, գրնարսել ովը սավինձի պիտի զոհես։ Ես քեզին զոհեմ, հայրիկ։ Գրնարադան գսել Իսահակը, չէ՞, զորավոր էր, բայց դղան առ խոնարեցավ։ Իսահակն առ շատ խոնար, բարի, հնազանդ դղամն էր։ Ադոր համար Աստված օրդնեց Իսահակին առ։ Դեսա քու զավակներդ գլան ինչպես ցունես։ Եթե ցուն խոնար հոգի ունես, եւ խոնար գերբով մեծուցիր բզդիկներդ իրենք առ մեծնան է, քու օրենագդ նայելով Իրեն կար խոնար կլան։ Ձարը խնձորը ձարեն հերու չի ինար։ Ուր որ է ձարը հոն կգտնես ձարին տակը խնձորներ։ Եվ մենք հար պետք է լավ օրենակ ըլանք մեր զավակներուն, որբեսի ցույց տանք մեր բզդիկներուն, ինչպես Աստված մեզի օգնեց մեր դժվար օրերուն, որ իրեն կար Աստուծո վստահին, հավատնին հիմնեն Հիսուսի վրա, աշխարհքեն հրաժարվին։ Ձնտոց 22-րդ գլուխ, ինեն 14 համարները որ կարդակ, հոն է պատմությունը, որ ինչպես Իսահակ չիմերավ,
Աստված ուրիշ զող տվավ, քարնուկ տվավ Աբրահամին, որ մորթե։ Ուրեմն Աբրահամ շինեց, այդ քարերը հավաքեց, ստեղծեց, ասան դեղը, որ պիտի մորթեր։ Եվ դղային գաբեց չվաններով եւ վրան թրավ իր դղային Իսահակին։ Այո։ Եվ փայտնարդ շարեց, որ պիտի վարե փայտը։ Այո, այո։ Հետո հանեց թանագը, որ պիտի մորթե, բայց հրեշտակը գանչեց իրեն երկինքեն, ասավ Աբրահամ, Աբրահամ, ես հոս եմ, եւ ցերք չտնես դղայիդ վրա։ Այո։ Հրեշտակը չթողեց։ Փամը չնես դղայիդ հանգած։ Հիմա գիտենք, որ թուն գվախնաս Աստծոց մեջ, գհանազանտիս, եւ քանի որ քու որդին չբահեցիր, քու միածին որդին, Աստված քեզի պիտի օրդնե։ Աբրահամ նայեցավ, տեսավ հոն քարնուկը, քնած այդ քարնուկը գոդոշներով բռնված էր, այդ խոդերուն մեջը, ձարերուն մեջը բռնված էր քարնուկը, քնած փերա մորթեց, վարեց մարմինը Աստուծո, մադախրավ, եւ Աբրահամ շատ ուրախ եղավ, որ Աստված իրեն օգնեց, իրեն հասավ իր պետ եղած ադենը։ Ուրեմն երբ որ մենք հասկանանք Աստված ով է, որչապ մեզի գսիրե, այն ադեն գհնազանդինք իրեն, ինչ արը լա բարակաները մեր կյանքին մեջ, Աստված ճամփան գփանա։ Երբ որ մենք չենք տեսնել ճամփան, Հիսուս գիտե, Հիսուս ասավ, ես եմ աշխարհի լույսը։ Այո։ Քու լույսը դե արջուկ, Հիսուս իմ լույսս է։ Ես չեմ տեսնել շատ բաներ, բայց Հիսուս լույսս է, ինքը ցույց կտա ինձի։ Փառք Հիսուսին։ Մենք արդ լույս պետք է լանք ուրիշներոն, եղբայրներ քույրեր, թուն պետք է լույս ըլաս քու տրացիներուտ, քու ընդանիքիտ, քու բզդիկներուտ համար, լույս պիտի ըլաս թուն, որ քեզի նայելով տեսնեն, որ թուն Հիսուսին հետևողն ես, որ թուն Հիսուսին գսիրես, եւ գհնազանդիս Հիսուսին, եւ ադամ լավ օրենակ պետք է ըլանք ուրիշներոն, ինչ որ արելա բարակաները, որ մենք չենք տեսնել, ինքը մեզի գսիրե եւ իր զորությունը ամեն օր մեզի գնորոքե։ Հիսուսին ուժը գուքա մեր վրա եւ քաչ զինվորներ գլանք։ Փառք Հիսուսին։ Ամեն, ամեն։ Ուրեմն ինչ դժվարություն որ կա քո կյանքիդ մեջ, եղբայրներ քույրեր, մի մտածեր, մի նեղվիր, Աստված գիտե եւ ինքը քեզի գոգնե կարաճնորթե այդ դժվարության մեջ։ Նույնիսկ երբ որ հիվանդ ըլլաս, երբ որ մարմինը դգար է եւ պիտի մեռնիս, Հիսուս հետը դե ցերքը կփռնի եւ քեզի երկին կտանի։ Մինակը չես ըլլա։ Եթե Հիսուսին գվստահիս, գնաս իր շնորհքը ստանալ, ունենալ քու միտքիդ մեջ, քու սրտիդ մեջ Աստծո շնորհքը, խաղաղությունը, որ քեզի երջանիկ կնե։ Նույնիսկ բարակաները կարևոր չեն։ Դխուր, թշպաղ, ցավի մեջ ըլլաս ոչինչ։ Հիսուս քեզի հետ է։ Մենք պետք է Հիսուսին նմանենք։ Պետք է ցկենք, որ Հիսուս ինքը մեզի առաջնորդ է, որ իր լույսին յետևեն երթան, հնազանդինք իրեն։ Հնազանդին ինչ ասել է։ Հիսուսը ասավ, եթե ինձի գսիրես, ինձի կհնազանդիս։ Այո։ Եթե չես հնազանդին, ասել է չես սիրել Հիսուսին։ Բարձ է, չէ՞։ Կամ կհնազանդին կսիրեն, կամ չենք սիրեր, աշխարհը սիրողը Հիսուսին հետ գործ չունի, անանգը սավ Հիսուս։ Աշխարհը ցեզի թշնամի պիտի ելա, բի չի սիրի աշխարհը, ով որ Հիսուսին կհետևի, աշխարհը իրեն չի սիրեր։ Ինչ իրին Հիսուսին աշխարհը, խաչեցին, վրան ցկեցին, ձեզեցին Հիսուսին։ Աստված էր ինքը, մեղք չուներ, անմեղ մարդուն շատ քեշ վարվեցավ աշխարհը, քանի որ անի սատանային կամքն է։ Հիսուսը ասավ քահանաներուն, ձեր հայրը սատանան է, Աստված չէ։ Այո։ Չար է աշխարհը։ Բայց մենք պետք է քաչալերվինք, որ Աստծո հնազանդ մարդիկ ենք, Հիսուսին հետևողներ ենք, նույնիսկ մեր ժողովուրդը չարթվեցավ, 1.5 միլիոն հայ, 1915 թիվին, ինչու՞, քանի որ մենք Հիսուսին հնազանդ ենք։ Թուրքերը ասին, եթե մուսուլման դառնաս, չենք մորթեր քեզի։ Դաջիկ եղի, քեզի ողջ կբային։ Հայերը ասին, մենք Հիսուսին չենք ուրանալ, մենք Հիսուսին կսիրենք,
ավելի լավ է մորթենք երկինք երթանք, քան սե թուրքը լակ եւ թժող երթանք։ Այո։ Ուրեմն քիցեք որ Աստուծո հոգին ձեր մեջ գաբրի։ Սուրբ հոգին եւ ցեսի կարաք շնորթ է քեզի գզորացնե, ինձի ուժ գտա Սուրբ հոգին։ Ես շատ ուրախ եմ որ Հիսուսին գհնազանդիմ։ Եվ իմ ծնողքս լույս էին աշխարհին վրա, երբ որ ապրում էին, մահացան մի քանի ամիսներ առաջ, բայց իրենք լույս էին։ Հոսք ու կար մամաս, բաբաս, եթե գիշեք։ Իրենք կար ու կային աշխարհներում հայրս հոսքը մնար, Armenian Home։ Բայց հիմա երկինքն են, երկու կար, Փարք Հիսուսին։ Իրենք լույս եղան, Հիսուսին հնազանդեցան եւ լավ օրենակ ցկեցին, որ ինչպես պետք է հնազանդինք։ Ուրեմն Ֆիլիպեցիս 4-րդ գլուխ 8-ը եւ 9-րդ համարի մեջ քրված է, որ պետք է ցողենք, որ Աստված մեզի կործած է։ Գարթանք նայենք ինչ կսե ճիշտը։ 4-րդ գլուխ 8-ը եւ 9-ը։ Եվ հիմա, սիրելի եղբայրներ, մեկ փանարս եմ ցեզի աստնամագը քրելու ադենը, կոչելու ժամանակ, որ ցեր խորհուրդները թրեք ինչին վրա, որ ճշմարիտ է։ Ինչ որ շիտակ է, ինչ որ լավ է, անոնց մասին մտածեցեք։ Ինչ որ սուրբ է, մաքուր է։ Եվ անանք բաներ ըրեք, որ խաղաղություն ստեղծեք, որ մարդիկ տեսնեն, որ դուք Հիսուսին հետևողներ եք։ Եվ ինչ որ սորվեցաք ինձ մե, Բոգոս կսե, ինչ որ լսեցիք ինձի, ինչ որ տեսաք, որ ես կդեմ, դուք ար նույնը ըրեք։ Եվ Աստծո խաղաղությունը ձեր հետ ըլա միշտ։ Ամեն։ Ուրեմն մենք հար պետք է քաչալերվինք եւ նույնը անենք ուրիշներուն լավ օրենակ ըլանք, եղբայրներ, քույրեր։ Եթե մենք չի սորվենք Հիսուսին հնազանդին, մենք մեզի չի գրթենք, գրթություն գիտես ինչ է, փանակը, երբ որ երթա երկասարդը որ զարայե զինվորը լա, իրեն գգրթեն։ Արաբոտ ժամը 5-ին կհանեն, պետք է քալե 20 կիլոմետր։ Այո։ 40 կիլո գրնակը քարեր գլեցնեն գքալե, միչեվ որ սորվի գրթություն ինչ է, հնազանդ ըլլալ ինչ է, որ բաբրազվի մեջ ինքը պետք է թշնամին զարնե եւ իր ընկերներուն բահե թշնամին։ Պետք է հնազանդ ըլլա, որ գրնա կատարել իր կործը։ Մենք հար պետք է ատանք գրթված ըլլանք Հիսուսի զինվորներ ըլլանք։ Ամեն։ Մեր խորհուրդները ամեն օր պետք է ավելի մոդենան Հիսուսին աշխարհքեն հերանան։ Հարցում կամ ցեզի, եւ ինձ ի՞նչ կհարցնեմ։ Մեր խորհուրդները այս ամիս ավելի մոտ են Հիսուսին, քան թե անցյալ ամիս, ցուն ավելի մոտ կյանք գաբրիս։ Պետք է օրը օր քիչ մը ավելի մոդենաս Աստծո, ես մտածես, սուրքի կարդալով, աղոտ կնելով, եկեղեցի քալով, պետք է ամեն օր մենք ավելի մոտենանք Հիսուսին եւ աշխարհքեն հրաժարվենք։ Մեր դունը երկինք է, հոս չէ։ Մեր հավիտենական դունը Հիսուսը սա ես կերտամ, որ ցեզի դեղ պատրաստեմ։ Քեզի համար դուն կպատրաստե Հիսուս։ Փառք Հիսուսին։ Ինչ ուրախ եմ, որ դուն կպատրաստե մեր ամեն մեկուն համար։ Ուրեմն, ինչ պետք է անենք, իրեն մոտիկ ալանք, ապրինք իրեն հետ, իր ուզածին պես ապրինք, իրեն հնազանդ ապրինք։ Ոչ թե մեր ուզածները ընենք, աշխարհին չի լսենք, սուրքիրքին լսենք։ Սուրքիրքը ինչ կսե, անոր հնազանդիկ, եղբայրներ, քույրեր։ Հիսուսի միտքը մեր միտքը պետք է մեգլա։ Մենք եւ Հիսուս նույն միտքը պետք է ունենանք։ Քու միտքը Հիսուսին հետ է, համացայնես Հիսուսին, ըսածներուն, գնդունիս սուրքիրքը ինչ որ քրված է։ Գնես, ինչ որ գսե։ Ասավ Հիսուս, ես անոթի եի, ինձի ճաշ չի դվիք։ Գուտաս ճաշ անոթիներուն։ Քիրես, ես Հայաստան քացի, հոնդեսա անոթի հայեր կային, իրենց ինչ որ գրծա բզդիկ ճաշ քացի դվի նվեր, որ ուտեն չոջ բզդիկ ունեին, երեք հատ չոջուխ ունեին։ Այո։ Եթե չդանք, ասել եմ ենք Հիսուսին հնազանդ չենք։ Չեն։ Պետք է դանք, եթե դրամ ունիս, ուդելի քնե դուր իրենց ատ անոթիներուն, որ ուդեն։ Ճիշտ։ Եվ ֆորտուն հնազանդից այնադեն, եւ որ քու ջամփատ մութ է, Աստված ինքը լույս կտա եւ քեզի ցույց կտա ջամփան։ Եթե հնազանդից
հիմա հնազանդիր, որ վաղը, երբ որ դժվար բարականերում հանդիպիս, ճամփակ բացվի։ Գիտես Հիսուսը սա օգնե առաջ եղբայրներուն, հետո ուրիշներուն։ Ասել է, մենք պետք է իրարու օգնենք։ Եթե իրարու չենք օգներ, ի՞նչ տեսակ եղբայրենք։ Մեկը պետք է մյուսին օգնե։ Աստված ճամփան կփանա, երբ որ մենք գխորինք ճամփա չգա։ Խնդրեցենք, խնդրենք, ինչպես Մովսես ասավ։ Ելից, երբ 33-րդ գլուխին 13-րդ համարին մեջ Մովսես աղաչեց Աստծո մեջ, ասավ. «Սորվեցու ինձի քու ճամփաներդ, որ քու ուզածդ կատարեմ, հաջելի լան քու արչեք, ով դեր»։ Ուրեմն մենք արդյունք աղոթքը պետք է ունենք։ Դեր ինձի սորվեցուր, քու ճամփաներդ, քու ուզածդ, ես ար ընեմ քու ուզածդ, որ հաջելի լան քեզի, ընդունելի լան։ Գուզենք, որ Հիսուս մեզի ընդունի, որ վերջին Թավաստանին օրը հայտնության մեջ գրված է, Թավաստան պիտի լա, ադոնք, որ հաջելի են, Հիսուս պիտի ասի, ռամեցեք, իմ սիրելի զավակս, հոսեք ուդունդ, երկինքը մտիր։ Բայց ադոնք, որ հաջելի չեն, որ կյանքի քրքի մեջ անունը չէ գրված, պիտի վերգե թժող, քանի որ անոնք հնազանդ չէին Հիսուսին, ցավալի պիտի լա։ Սաղմոս 80-րդ Սաղմոսին 11-րդ համարը գսե, «Սորվեցուր ինձի քու ճամփաներդ, ով դեր, որ ես քու ճշմարտության մեջդ քալեմ»։ Ես կուզեմ Աստծո ճշմարտության մեջ քալել։ Թուն գուզես։ Գուզես քալել Հիսուսին ճշմարտության։ Ամեն, փառք Աստծո, ամեն, փառք Հիսուսին, որ գուզեք։ Գսիրենք մենք Հիսուսին հնազանդին։ Մեր յանքի նպատակը է, որ Հիսուսին հետ հաղորդություն ունենանք։ Հաղորդություն գիտես Հիսուս ասավ. Եկեք աս հացը գերեք իմ մարմինս է, աս քինին խմեցեք իմ այրունս է։ Հաղորդություն ասել իրեն հետ խոսիլ, միասին մեկ սեղան նստիլ, ճաշ ուտել իրար հետ։ Ինչ լավ երջանիկ օրեր պիտի լա, երկինքի մեջ, որ իրար հետ պիտի նստին սեղանին շուրջ, եւ Հիսուս մեր քովը պիտի նստի եւ իրար հետ ճաշ պիտի ուտենք։ Անանք կրված է հայտնության մեջ։ Շատ երջանիկ հիանալի բիդլա, փառք Հիսուսին, փառք Հիսուսին, փառք։ Ուրեմն պետք է սորվինք իր ճամփաները քալել հիմա, որ երկինքի մեջ կրնանք իր հետը քալել ամեն օր։ Այո։ Օրմա Մարիա Վանտրապը at երկիչն է, որ Sound of Music-ը երկած է, լավ մուվիմը կա, կինո Sound of Music։ Ինքը երկեր կոր at երկերեն մեկադը ամեն ժողովուրդներուն արչև, եւ իրեն լավ չեր գրդագոր ցայնը հանել, գիտես այդ օրը դժվար երկեր գոր, պրոբլեմ ունենար գոր, եւ մարդիկ գխորեին գոր, ո ասի շատ լավ երգիչ չէ։ Հետո ջանջ մը եկավ, պերանը մը գավ երկալու ադենը, եւ հազած ջանջը դուրս հանեց։ Եվ ասավ ինքը, տեսար Աստված ջանջը գրկեց, որ իմ ցայնս փացվի։ Եվ մեկ անգամ այն ամեն ժողովուրդը խնդաց, խնդալու սկսան, որ ջանջը եկավ իր պերանը ինգավ, եւ մեմը որ at բարական թեփքը բադահեցավ, ալևս անգից հետո շատ լավ երգեց, շատ սկանչելի երգեց, ժողովուրդը հավնեցան, ծափարեցին, բրավո ասին, քանի որ ինքը իրականին լավ ցայն ունի։ Ուրեմն դեսար Աստված ճամփամը կփանա, երբ որ մենք չենք տեսնել ինչ է ճամփան։ Հիսուսը ասավ. Սարգե թուրը զար, պիտի փածվի։ Խփե թուրը ասան, խփե որ թուրը փածվի։ Խնդրեցեք, պիտի դրվի։ Մատթեոս 7:7-ի մեջ կգարթանք։ Շատ մարդիկ գիտես ինչ կնեն, չեն զարներ թուրը։ Թուրին աչքերը կգանին, գնային թուրը, բայց չեն զարներ, ասան Թուրը չեն զարնել, որ փածվի։ Պետք է զարնենք եղբայրներ, քույրեր։ Եվ երբ որ զարնես, Հիսուս ինքը կփանա։ Եվ Աստված քեզի ճամփան ցույց կտա։ Երբ որ ցույց ես գիտեր, ուր պիտի երթաս, ինքը քեզի կցցնե։ Հիսուս ասավ Եսայի 55-րդ գլուխին 8-ի եւ 9-րդ համարի մեջ կգարթան,
իմ խորուրդներս քու խորուրդները չեն, իմ ճամփաներս քու ճամփաները չեն, ասավ Տերը։ Երկինքը ավելի բարձր է երկիրել, եւ իմ ճամփաներս ավելի բարձր են քու ճամփաները, իմ խորուրդներս ավելի բարձր են քու խորուրդները։ Պետք է խնդրենք Տեր Հիսուս մեզի ցույց տուր քու ճամփաները, քու խորուրդները, որ մենք արդեն ազատ ըլանք։ Մենք մեր վիճակով չենք գիտեր Աստուծո խորուրդները, իր ճամփաները, բայց եթե որ խնդրենք, գուտա։ Սամսոն ուզեց զորավորը լալ, խնդրեց տվավ Աստված։ Սողոմոն ուզեց իմաստունը լալ, խնդրեց տվավ Աստված Սողոմոնի իմաստություն։ Թունար խնդրե, որ Աստված քեզի արդա, ինչ որ քեզի պետք է։ Քիցիր որ Աստված զորավոր է, սկանչելի է մեր դերը։ Ամեն աշխարհը դիեզերքի ինքը ստեղծեց իր փերանին խոսքերով, եւ ամեն բան ինքը գիտե, քու քուլուխիդ վրա քանի հատ մազ կա, Հիսուս գիտե։ Ուրեմն վստահի եւ հնազան թե ուրիշ ճամփա չկա, որ ուրախ լաս անկրելով երբ մգա։ Trust and obey, for there's no other way to be happy in Jesus but to trust and obey. Գսե հնազանդիր, վստահին եւ հնազանդիր, ուրիշ ճամփա չկա ուրախ լալու։ Փակ Հիսուսին։ Սաղմոս 51-ին մեջ երկրորդ համարը Դավիթ գսե. Թուն ամեն իմ մեղքերս մաքրե Տեր Հիսուս։ Ամեն մեղքերս հանե, Դավիթ շատ մեղք կործեց։ Ահա որ վիճակի մեջ է։ Գեղդոտ։ Մենց մեղքեր, բայց ինքը աղաչեց եւ Աստված մաքրեց իր սիրտը։ Նոր սիրտ տվավ իրեն։ Նոր մաքրություն տվավ։ Քեզի եւ ինձի արկուտա նույն դերն է։ Քիցիր որ Աստված քեզի գսիրե, Հիսուս եկավ քեզի համար, քանի որ քեզի գսիրե գհոգա քո մասին։ Եվ մենք գիտենք, որ ինքը մեր փրկիչն է։ 2 Տիմոթեոս 3-րդ գլուխ 16 եւ 13-րդ համարի մեջ գրված է։ Այո։ Խոստովանվիր, որ դու մեղավոր ես եւ պետք ունի Աստուծո դորոքության, որ ինքը քեզի հանդիմանե, շտկե, ուղե, սորվեցնե, արդար ընե, խոստովանե։ Փերանովդ ասե, ես պետք ունիմ Տեր Հիսուս, ինձի մաքրե, լվա մաքրե, շտկե ուղե ճամփաներս։ Եվ երբ որ ասես, փերանովդ կստանաս, երբ որ խնդրես, պիտի դրվի ցեզի, Հիսուս ասավ։ Ուրեմն եղբայրներ, քույրեր, մենք պետք է մաքրվենք։ Իմ սիրտս, քու սիրտը պետք է մաքրվի։ Աս աշխարհին գեղդերեն, մեղքերեն պետք է մաքրվենք լվա Հիսուսին այրունով, որպեսի մաքուրը լանք Աստուծո առջև ներգայանալի լանք, որ գրնանք երկինք մտնել։ Քանի որ մեղքը շատ քեշ բան մն է։ Մեղքը միայն ինչ որ չար բան գնես չէ, խորուրդները դարե։ Եթե որ չար բան չարություն գխորես, ուրիշին կցանգաս վնաս հասնի, ադի մեղք է։ Մեծ մեղք։ Այո, մեծ մեղք է, եթե որ ուրիշին գուզես վնաս։ Բայց Հիսուս մեզի գսորվեցնե խոնարի։ Հիսուս գսորվեցնե իրեն հնազանդին, որ Աստուծո ցերքին տակ ապրիլ հնազանդ կերպով մեր կյանքերը, որպեսի երբ որ վերջին թադաստանը կա, ընդունելի է լանք երկինք մտնելու։ Ինքն է մեր թադավորը, ինքն է վրեժ արդողը, ինքը պիտ պատճե ատ չար մարդերուն, որ քեզի վնաս հասցուցին, որ քեզի վիրավորեցին։ Հիսուս ինքը պիտի պատճե տուն, քու մեղքերը խոստովանվիր Հիսուսին, եւ խոնարհությամբ խնդրե, որ քեզի ներե, որ հանե քու սիրտի մեջ են ամեն ադելությունը, սխալ խորուրդները, ամեն քեշփաները։ Քու մեղքերը ասե, ես աս մեղքերը կործանեմ Տեր Հիսուս, ես պետք ունիմ քեզի, մաքրե ինձի։ Եվ Աստված ճամփան կփանա, ուր որ դու չես տեսնել, ինքը կփանա։ Եբրայցի 12-րդ գլուխին մեջ առաջին երկու համարները գսե, որ Հիսուս ինքը
է միայն ճամփան։ Միայն ճամփան երկին կերտալու Հիսուս է։ Մուհամմեդը չէ, Բուդան չէ, անոնք երկին չեն դանիր, ոչ մեկուն։ Միայն Հիսուսն է հավինական ճամփան։ Այո։ Եվ գիտեսնենք, որ իր գամքը գադարյալ է, քու համար ծրակիր ունի, քու կյանքիդ համար կարևոր չէ քանի դարեկան ես։ Այո։ Հիմա ծրակիր ունի, որ վաղը ինչ պետք է ունես տուն։ Աստված արդեն ծրակրած է։ Խնդիրը է, պիտի լսես իրեն։ Պիտի հնազանդես իր ծրակիրին։ Ես պիտի հնազանդ լամ, ես կուզեմ հնազանդ լալ։ Աստուծո ծրակիրը ինչ որ է ինձի համար, որ վաղը ունեմ, ես կուզեմ ադի ունել։ Կցանգամ լսել իրեն եւ հնազանդել։ Ֆիլիպեցի 4-րդ գլուխ 13-րդ համարի մեջ Պողոս գսե, ես ամեն բան կգնամ ունել Աստուծո զորությունով, որ ինքը ինձի զորություն կուտա, ուժ կուտա։ Ինչ որ կա գրնաս ունել։ Ինչ որ ծրակիր տված է Աստված, գրնաս կատարել։ Գիտես ինչու՞, Աստուծո զորությունը ունիս, Սուրբ Հոգին ունիս։ Ուրեմն պետք է մի ան փափակ ունենաս հնազանդ լալու։ Եթե հնազանդ լալու փափակ ունիս, մնացածը շատ թյուրին է։ Քանի որ փափակ ունիս, Աստուծո ուժը քեզի գզորացնե, որ կատարես իր ծրակիրը։ Գրնալալ ծրակրած է, որ մեկումը վկայես Հիսուսի մասին, կամ Սուրբ Գիրքեն մի քանի համար կարդաս ծրացիդ։ Չեմ գիտե ինչ է իր ծրակիրը քու կյանքիդ համար վաղը, բայց ծրակիր ունի քեզի եւ ինձի, բոլորուն, բոլոր ամեն մարդ, որ գլսե Աստուծոսը, Աստված ծրակիր ունի քու կյանքիդ համար։ Թուն հոժարիր խոնար հոգիով հնազանդելու եւ խնդրե, որ քեզի ուժ տա, որ գանարես իր ծրակիրը։ Եվ ինչ որ արքել կա, Աստված կհանի այդ արքելները, որ ցուն գնաս կատարել իր կամքը։ Փառք Հիսուսին։ Փառք Հիսուսին։ Ռոմեացիս 8-րդ գլուխ 26 եւ 27-րդ համարի մեջ Պողոս կգրած է. մենք չենք գիտեր ինչպես պետք է աղոթենք։ Շատ անգամ չենք գիտեր, ճիշտ է։ Այո։ Բայց Սուրբ Հոգին, որ մեր մեջն է, մեր համար գխոսի։ Եվ ինքը գքննե մեր սիրտերը, ինքը գիտե մեր միտքը, ինքը գիտե մեր հոգին, եւ ինքը մեզի գոգնե, գարաչնորթե Սուրբ Հոգին։ Դրա համար մենք պետք է միշտ Աստուծո խնդրենք, որ ինքը իր ուժով մեզի լեցնե, որ մենք ար հնազանդենք, նույնիսկ երբ որ չենք գիտե ինչ աղոթ պիտենք, աղոթենք Տեր Հիսուս Թուն գիտես, Թուն ինչ որ գուզես ես ադի գուզեմ ունեն, ավանգսենք խոնարհին իր արջերը։ Եվ գրնակ խնդրել եղբայրներ քույրեր, որ ուրիշը ցեզի համար աղոթե։ Օրինակի համար ես կաղոթեմ։ Ինձի ըսե, եթե գուզես աղոթեմ նյութը ունիս, ես ուրախությունով կաղոթեմ ցեր պետքերուն համար։ Ինչ որ պետք ունիս, ինչ որ ցավ ունիս, ինչ որ խնդիր կա, խնդրեցեք եւ ես կաղոթեմ։ Եթե ինձի չեք ուզել ասել, ուրիշ եղբայրը քույրը կջանչնակ, որ շատ մոտ է իրեն հետ հոգեվոր։ Մեկը անորս է, որ ինքը աղոթե քու համար, քու պետքերուդ համար։ Մենք պետք է իրարու օգնենք, իրարու լավ բահենք աղոթքով։ Զորացնենք իրարու հոգևորապես, մեր հոգևոր կյանքերը, որ մեծնա։ Մի վախնար սատանային։ Հիսուս հաղթեց սատանային, գլուխը չարթեց խաչին վրա։ Երբ որ հարություն առավ քերեզմանեն, մահը գործընծուց իր ուժը։ Եվ մենք որ Հիսուսին գսիրենք, մենք օրմա առուջուն պիտի արնենք քերեզմանեն եւ պիտի հաղթենք մահին։ Փառք Հիսուսին։ Ուրեմն ինչ որ պրոբլեմ ունիս, ֆինանսական խնդիրներ, ընտանեկան խնդիրներ, ֆիզիկական հիվանդություններ, ինչ որ է, խնդրեցեք, կահոթեմ ես ձեր համար ուրախությունով, մենք իրարու պիտի օգնենք եղբայրներ քույրեր։ Եվ գիտենք, որ Աստված իր ուժը մեզի պիտի տա, որ հնազանդենք խոնար գերբով, հնազանդենք իր գամքին, իր ծրակիրին, ինչ որ ծրակրած է։ Շատ մարդիկ իրենց կյանքը բարավի կանցնեն, գիտես, չէ՞։ Ամբողջ կյանքը գաբրին փամը չեն լար, փամը չեն ստեղծել։ Գիտես ինչու կարևոր սատանային հետևին, աշխարհին հետևին, Հիսուսին չեն հետևին։ Շատ աթեիստներ կա, գսեն, ով է սա Աստված կա, ով է սա երկինք կա, դի սուտ բաներ է, հեքիաթներ է,
չեն ընդունիր։ Եվ գուզեն իրենք իրենց գամքը գաղարել, չեն ուզեր խոնարիլ աստծո Սուրբ Գիրքը գարտալ, ադոր համար կգործվին, եվ որ վերջանա իրենց գյանքը շատ դխուր կլան։ Գսեն, վայ, բար ասեր գյանքը, բարաբի ապրեցա, պամը չի ասկծա աս գյանքը։ Բայց մենք, որ Հիսուսին կանազանտինք, եվ որ մեր գյանքը վերջանա, գսենք, պարկ Հիսուսին, պիտ երթամ երգինք, իմ պրգիչիս քովը պիտի անցնեմ հավիտենական, պարապանեմ իրեն, երգինքին հրեշտակներով, եղբայրներով, քույրերով, երգեր պիտ երգենք, Հիսուսին էլ պիտ քալենք ճամփան, ոսկի ճամփաները, պարկ Հիսուսին, մեր գյանքը օրդություն է, եւ ուրիշներուն կփոխանցենք մեր սիրելը, Հիսուսին սիրելը, քանի որ մենք հոգևորներ ենք։ Ուրեմն ամեն բան, որ գյանքիդ մեջ կնես, ադատ մը կազմակերպե, որ Աստված առաջին դեղը կրավե։ Մյուս բաները հետո կնես, առաջինը Աստված պետք է, հնազանդիս Հիսուսին, հետո մյուս բաներում։ Խնդրե, սե դեր, եթե քու գամքը դե, ասի թողը լա։ Աստուծո գամքը եթե է, թողը լա։ Եթե Աստուծո գամքը չէ, թող չի լա։ Եվ այն ադեն Աստված ճամփան կփանա քու առջևդ, լույս կտա, խնդիրները կլուծե ինքը։ Ուրեմն թուն հոգևոր եղբայր քույր, պետք է ուրիշ հոգևոր եղբայրներ քույրերու հետ հաղորդության մեջ մտնես, խոսիս, ահոթեք իրար հետ, Սուրբ Գիրք կարդաք իրար հետ, որպեսի կգնանք Հիսուսին հաճելի կյանք ապրինք։ Շատ մարդիկ կսեն, չէ, ես իմ ուզածս պիտի ենեմ, լավ գնեմ, իմ ուզածս գնեմ։ Շատ մարդիկ կա։ Այո, անանք շատ կա, բայց ադոնք թժող պիտի երթան, թշպախտապար, ցավոք սիրտի, կցավի սիրտս իրենց համար, որ թժող պիտի երթան։ Քանի որ Հիսուսին հագարակ կա աշխատին, բայց Աստված մեզի դված է կործմը։ Բողոս Արաքյալ Եփեսացիս 4-րդ գլուխն 11-13-րդ համարի մեջ գրված է, մեկումը դված է, որ լա Արաքել, Արաքյալ, ուրիշներուն մարգարե, ուրիշներուն քարոզիչ, ուրիշներուն ուսուցիչ, որ ուսուցորվեցնեն բզդիկներուն։ Մեկը գնա նվակիչ լալ, մեկը երկիչ լալ, Հիսուսին ծառայելու համար։ Ամեն մեկում կործը դված է, ծրակիր մոնի Աստված քու համար։ Եվ հավատքով մենք պիտի Աստուծո որդին Հիսուսին հնազանդին եւ պիտի մեծնանք։ Գիտես, մենք բզդիկ ենք հոգեորապես, պետք է սնունդ ստանանք Սուրբ Գիրքը եւ մեծանանք։ Փառք Աստուծո, կուզեմ մեծնալ, ես ա կուզեմ հոգեորապես ավելի զարգանալ, ավելի սերտով կուզեմ։ Ամեն, ամեն։ Ուրեմն մենք չենք կրնար Աստուծո ճամփաները քիտնալ, եթե ուրիշներուն հետ չի աշխատինք, մեր եղբայրներուն քույրերուն հետ, պետք է իրարու հետ աշխատինք, գազմակերպվինք իրար հետ, միանանք, միություն, հաղթություն։ Մեկը մինակը չի գնար հաղթել, պետք է միասին ըլլանք, խումբ ըլլանք, որ մեկը միսին ցերքի բրդելով կգնանք զորավոր զինվորներ ըլլալ, բայկարի։ Երբ մնարկա հայերենով գսե, բայկարի եղբայրներ Հիսուսով, ադանք երբ մգա, որ պետք է Հիսուսով պայքարին, չարին բոլոր ուժերունդեմ խաչապար, ուրեմն մենք պետք է հաղթենք, վերբրնենք չաղը, ավետարանին, լույսը պենք համայն խավար աշխարին։ Դեսար վերբրնենք չաղը, լույսը, ավետարանը մեր լույսն է, եւ խավար մութ աշխարին արչեւը բրնենք, լույս տան իրենց, որ հասկնան ավետարանը, Սուրբ Գիրքը, սորվին իրենք հար, որ ճամփամը գա Հիսուս իրենց կսիրե եւ կփրկե։ Պատելի վարչան ինչպես է։ Լավ է։ Փառք։ Փառք ուտանք Հիսուսին։ Ուրեմն մենք հար, որպեսի մեր խնդիրները լուծենք, պետք է սորվինք Սուրբ Գիրքը։ Լույսը մենք ըլլանք։ Ունենք լույսը, ցուն լույս ես, խոս Armenian Homin մեջ լույս եք դուք ամեն մեգերդիտ։ Լույս կուտակ մութ աշխարհին, խավար աշխարհին։ Եվ անոնք, որ գհնազանդին խոնար հոգիով, Աստված իրենց գլրացնե։ Քու պակասդ ինչ որ գա, Հիսուս ինքը գլեցնե։ Եվ այն ադեն գրնաս հաղթական դուրս գալ։ Անոնք, որ չեն լսեր, որ չեն ուզեր ընդունիլ խոնար
վիճակով Հիսուսին խոսքերը, անոր համար իրեն չեն ստանալ Աստուծո օրդությունները։ Չունին աթխաղությունը, երջանկություն, սիրտը, բարապ կա իրեն սիրտի մեջ, լեցուն չէ։ Ուրեմն խնդրեցեք դերոջ մեն, որ դուք լավ հոգևորներ լալակ, Աստված ճամփան գփանացեզի, երբ որ դուք իրեն ծուրը զառնեք, խնդրեցեք եւ պիտի դրվի։ Իմ զորությունովս պիտի ըլա Տերը ասավ, իր ուժով պիտի ըլա մեր կյանքը։ Մի փորձեր թուն մինագդ ընել ամեն ինչ, չես կնար, չես կնար մինագդ հաղթել աս աշխարհին, չի կարելի, բայց Աստուծո ուժով կրնաս, ինքը հաղթեց աշխարհը, թունա կհաղթես։ Այո։ Երկրորդ Տիմոթեոս առաջին գլուխ 7-րդ համարի մեջ կսե, որ շատ մարդիկ չեն հաջողի դժվար օրերուն մեջ, քանի որ չունին Աստուծո ուժը։ Թողեք ցեք, որ Աստուծո սերը հոգին ցեզի զորացնե, որ սորվիք ինձիկնիտ գրթել, գրթություն հոգևորապես, որ չի հուսահատիկ, հուսահատիլը շատ քեշպան է, հուս չունենալ ասել է, անոնք որ հույս չունին շատ դխուր են, բայց մենք ունենք հույս, մեր հույսը երկինք երթալ է Հիսուսին հետ։ Ուրեմն ինքը քեզի պիտի զորացնե, եղբայրներ, քույրեր, քեզի պիտի ամեն խնդիրներդ օգնե, որ հաղթանակով դուրս գաս, քեզի պիտի ընե քաչ զինվոր Փառք Հիսուսին, Աստված քեզի պիտի ցույց տա եւ պիտի գիտնաս, որ մեկ պայքարները գարժե գրվին, որ մեկը չարժե։ Գիտես, պայքարներ կա, գրիվներ կա մեր արջերը, մենք զինվոր ենք, պետք է գրվինք, չէ՞։ Այո։ Ուրեմն գարգ մը պայքարներ կա, որ պետքունիս գրվելու։ Օրինակի համար Հիսուսը սա մարգարինները խոզերուն արջեր մի քցեր, այսինքն ինչը սերատիկա, ասել է, եթե մեկը գա, որ աթեիստ է, գսե Աստված չի, Աստված չի, ադոր հետ ժամանակ մի անցնել բարապի։ Դրան պլյուս սուրքիքի մեջ գրված է Հիսուսը սավ, անոնք որ կբերժեն Հիսուսին խոսքը, ոտքիդ վրա է փոշիները հանե, դուրս եկ, որ իրեն հետ հաց մի ուտեր։ Անոնք որ Հիսուսին թշնամի են, Հիսուս չի թողել, որ երթաս իրենց հետը շփվիս, ուզեմ որ անոնց մեջ հրաժարվիս, անոնք որ Հիսուսին թշնամիներ են, ոչ թե այդ մարդը որ գսե չեմ գիտե, եթե բիդի հնազանդիմ կամ բիչի հնազանդիմ, բիդա աշխարհեմ, չի աշխարհեմ, անոր մասին չէ խոսքը, հապա անոնք որ գսեն Հիսուս չի գա, ես սատանային գսիրեմ, ադանք մարդիկներ են, ցերքերը լվա, հերացրի, կորտ չրիս, ադանք որ գսեն սուտ է, հեքիատ ես սուր քիրկը, ընդոնք ինքերը սատանայ են, իրենք սատանայ են, սատանայի որդի են, այո, եւ հերացիր անոնց մեզ, սուր քիրկը գսե, իրենց հետ ճաշ չուտես, իրենց կովը մի երթար, ոչ, այնս մարդկացից հեռու, անոնց հետը մի գրվիր, մի գր պայքարիր, քանի որ նպատակ չունիս, թուն ժամանակ դուր անոնք որ գուզեն ընդունիլ, որ գսեն հա, ինչ եղավ, ինչ քուվը գայությունը, ինչ է, ինչպես Աստված քեզի փոխեց, երբ որ քեզի ատան հարց տան, անոնց բացադրե սուր քիրքը, հասկացա չէ, բացադրե Հիսուս ով է, որ ինչպես քեզի օգնած է, անոնց հետ ժամանակ անցուր, որ խոսքը բարապի չերթա, քու ուժդ բարապի մի վատներ, թուն զորավոր քրիստոնյա զինվոր ես, քիցիր իմաստուն գերբով վատնե քու ուժդ, հասկացա չէ, եղբայրներ, քույրեր, անոնք որ ես ար դեսեր եմ աթեիստներ, որ սարսափելի են, չեն ուզեր Աստուծո, թշնամի են Աստուծո, եւ Հակոբոս առաջին գլուխ 5-րդ համարի մեջ գրված է, որ ինքը քեզի պիտա իմաստություն, որ քիտնաս որ ճամփայեմ երթաս, եթե իր մեջ խնդրես, հա, ուրեմն Աստված ինքը պիտի դա քեզ իմաստություն, խոսքերն ար պիտա, որ ինչ պետք է խոսիս, բայց մի վատներ խոզերուն, մի դար խոզերուն, իրաց մի կախել կա փարայի հետևը, ամեն։ Ուրեմն եղբայրներ, քույրեր, գտեսնենք, որ մենք պետք է Հիսուսին համար լավ աշխատող զինվորներ ենք, որ մեր
իմաստուն գերբով կործածենք մեր ուժը, որպեսի գրնակ վաստիկիլ հոգիներ, անոն որ թժող պիտերթան, ազադենք թժողի գրագել, ծույց տանք Հիսուսին սերը, որ երգինք երթան, որ չերթան թժողի մեջ չի այրին, անոն որ գնդունին, գիտե հասկացար չէ, որ գնդունի Հիսուսին խոսքը, անոնց, եւ սուրքիրքը գսե, եթե մեկը գա, որ իմաստություն չունի, թող խնդրե դերոջմե, եւ ինքը պիտի դա բոլորին իմաստություն, վստահե դերոջը, որ քու պետք էր ինքը գհոգա իմաստության պետքը, լույս կուտա քեզի, որ քեզին չինաս մութին մեջ, ամեն ինչ որ պետք ունիս, աստված քեզի կուտա, Հակոբոս 3-րդ գլուխ 13-17-րդ համարը քրված է, ամեն ինչ էլ տալիս է, վերնեն իրա, ուրեմն աշխարհի իմաստությունը մերժե, աստուծո իմաստությունը խնդրե, որ սիրտի մեջ լցվի, օգնե Սեդեր Հիսուս ինձի օգնե, որ ես իմաստունը լամ, որ գրնամ քու գամքդ կատարել, շատեր գա, որ գրնան ասել, օ, թուն ասանք սխալներ կատարեցիր, կամ թուն լավ չես, հա, փոխանակ անոնց թեմ խոսելու, կամ թուն ինձինքդ պաշտպանելու, ասե իրենց, եթե ադանգ է, ինչու ինձի համար չես աղոթել, խնդրե, ասե թուն քրիստոնյա ես, հա, քրիստոնյա ես, թե ինձի համար աղոթե, եթե գտեսնես, որ ես նկար եմ, պետք է ունիմ, աղոթե իմ համար, որ այդ բաները անցնին, որ գրնամ լավ քրիստոնյա լա, լավ կատարեմ աստուծո կամքը, անե մեր ցանկացածը, որ մենք Հիսուսին հնազանդինք, եւ ուրեմն քարչի կցենք ուրիշին, խաղաղությունով լուծենք մեր խնդիրները, եթե մեկը քեզի հարցակի, ադակ պատասխանե, ինչ որ պակաս կտեսնես, աղոթե, որ աստված լեցնե այդ պակասները, որ գրնամ լավ քարչ զինվորը լա, ես ար նույնը կսեմ ցեզի, եթե մեկը դեսնե իմ յանքիս մեջ պակաս բաներ, ես ար կատարյալ չեմ, Հիսուս չեմ, խնդրեմ, աղոթեցեք իմ համար, որ աստված լեցնե այդ պակասները, որ գրնամ աստուծո համար լավ քարոզիչ մնալ, աղոթենք, փառք տանք քեզի Տեր Հիսուս այսօրվան համար, շնորհակալ ենք ասպատկամին համար, որ թուն պիտի փանաս ճամփան, ուր որ մենք չենք տեսնել, թուն լույս պիտի դաս, պիտի սորվեցնես մեզի, ինչպես կրնանք հաղթել, ինչպես կրնանք քեզի հաջելի լալ խոնար գերբով, որ կրնանք հաղթանակով դուրս գալաս կյանքեն, կխնդրեմ հիմա ամեն մեկը, որ ասքարոզը գլսե հոս եւ YouTube-ի վրա օրտնվին եւ աս խոսքերը իրենց օրդություն թարնա, իրենց կյանքերու մեջ արցանակրեն, որպեսի բոլորը սար կրնանք քեզի հաջելի ընալ, Տեր Հիսուս, մեզի զորացրու, իմաստությունը լեցրու, մեզի իմաստություն դուր, որ թուրը զառնենք, որ բացվի, որ թուն դաս, ինչ որ կխնդրենք, կխնդրեմ հիմա Օրտես Կալիֆոռնիա Արմենիան Հոմը, բոլոր հոսպնակողները, ծառայողները իրենց հետ եղիր, խաղաղությունով լեցուր մեր սիրտերը, մեր մեղքերը ներե Տեր Հիսուս, աս բոլորը քո անունով կխնդրենք, ամեն, ամեն. Երբ քալենք Տերոջդ, ու խոսքով կետարկեն, նա լուսավոր է պիտ մեր ճամփան, մինչ կնենք կամքն իրեն, պիտ քալե մեր քովեն, և անոնց հետ որ կնազանդի, միշտ նազանդ է, պետք չին վստահելով, քանզի կլաս երջանիկ, լոկանոր անսալով, շուք էլ մութ երբինան, սև ամպեր երևնան, պարատվին շուտով իր ժպիտ է, արտասուկ տարակույս, հարաշներ ալան հույս, անհետին պիտի երբ նազանդիկ, միշտ նազանդ է, պետք չին վստահելով, քանզի կլաս երջանիկ, լոկանոր անսալով,
Yeddagebe melu tavak tinkiyaru denaradoren gewartate. Amen wicht korust hach zot gerenkiyarach. Beden och nutjung yelp nazandik. Mich nazande pöckchen was da hello. Kann sie kölas jede tschanik, lo kann o danza lo. Weit sie du in ha tschui knell, jel pöckchen kvajele. Minche vola men banche zohek, kan zi schnol knidan hun, u achtat bel glutjun, anos nen volonke nazandi. Mich nazande, pölkchen vasta helo, kan zi kölas jel tschanik, lo kan o danza lo. Einat en meng tanzun, bit ne stink wot kerun, kam kalenk i den het amente, katalenk in tschöse. Jehtan kul vorelje, vösta hinkan vachu nazandik. Mich nazande, pölkchen vösta helo, kan zi kölas jelchanik, lo kan ol ansalo.